Պարոն Ալումյան, փաստորեն մի կողմից դատարանը հայտարարում է, որ մեղադրանքի պարզաբանման գործիք չունի, մյուս կողմից, այսպես ասած, մերժում է այդ պարզաբանման գործիքը սահմանադրական դատարանում վիճարկելու ձեր միջնորդությունն է մերժում, ինչպես կմեկնաբանեք այս իրողությունը։ Ես էլի պիտի վերահաստատեմ մերեն կարծիքը, որ այս գործով որոշումները կայացվում են ամենայն հավանականությամբ ոչ այս դատավորի կողմից եւ ոչ այս դատարանում։ Որոշումները թելադրվում են, համենայն դեպս գործի համար են ամենակարևոր նշանակություն ունեցող հարցերի վերաբերյալ որոշումները թելադրվում են դատարանին եւ սա երևի բացատրություններից մեկն է, թե ինչու մեր միջնորդությունը մերժվեց, որովհետեւ դատարանը սրանով ինքը իրեն եւ ընդհանրապես դատավարությունը մցրեց փակուղու մեջ։ Գիտեք, վերաքննիչ դատարանի ենթակա է բողոքարկման, բայց եթե առաջինացյալի դատարանը գտել է, որ ինքը խնդրի հակասահմանադրականության հետ կապված հարց չի տեսնում, ապա վերաքննիչ դատարանը չի կարող պարտավորեցնել առաջինացյալի դատարանին այդ հարցին նայել այլ տեսանկյունից և չի կարող պարտավորեցնել, որպեսզի առաջինացյալի դատարանը դիմի սահմանադրական դատարան։ Այսինքն մեր բողոքարկումը, իհարկե մի հատ էլ կնայենք, թե դատարանը ինչ պատճառաբանություններ է բերում իր որոշման մեջ, բայց ամենայն հավանականությամբ մեր բողոքարկումը անիմաստ բան է լինելու։ Վերջնականապես չասեմ, որ չենք բողոքարկելու, բայց ամենայն հավանականությամբ ուղղակի անիմաստ է լինելու բողոքարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։